Այսօր մենք նորից խոսելու ենք մեր վերջերս ամենաակնառու դարձած երևի թե թեմայի մասին։ Եվ մի շարք դասեր իրար վրա դեռ կարանտինի ժամանակ մենք անում ենք հենց այս ամբողջի մասին, ինչ որ բաներ ամեն դեպքում մտածեցի, որ կարիք կա կրկնելու։ Բայց ինչ որ հիմնատարրեր փորձենք վերցնել ու հետո առանձնացնենք խորհուրդներ, ընդհանրապես ինչ կարելի է անել։ Առաջինը ամեն դեպքում շատ կարևոր է, որ մենք հստակ հասկանանք ինչ որ տեղի է ունենում ինֆորմացիոն պատերազմ եւ ոչ այլ բան առաջին հերթին, քան հենց ինֆորմացիոն պատերազմ, որպես հիվանդություն այն երկրորդական է, որպես խնդիր այն երկրորդական է, ինչ որ բաներ հայտնաբերելու, ընկալելու մեր մասին ամբողջը երկրորդական է, սա հստակ ինֆորմացիոն պատերազմ է եւ մենք պիտի կարողանանք այն սահմանել եւ ընկալել որպես ինֆորմացիոն պատերազմ։ Եթե այդպես կարողանանք, մենք արդեն իսկ մի շարք խնդիրները կլուծենք։ Սա առաջինը, որ անընդհատ մտածում եմ, որ ինչքան կարևոր է, որ մարդիկ դրա մասին մտածեն, գոնե լավ, գոնե փորձեն մտածել, եթե ոչ պատասխան տան դրա։ Եվ ընդհանրապես վերջի, չգիտեմ ինչքան տարիների ընթացքում ավելի ու ավելի ակնառու է դառնում, որ աշխարհը տիրում է պարզ PR-ը, պարզ արվեստի դաշտում դու կարող ես լինել տաղանդավոր կամ դու կարող ես ընդհանրապես անտաղանդ լինել, կարևորը դու լավ PR ունենաս։ Դա նույնը առևտրի ոլորտում է, դա նույնը ցանկացած ոլորտում PR-ն է տիրում աշխարհում։ Եվ այս կորոնավիրուսի PR-ը շատ լավ է։ Սա է։ Եվ մենք պիտի հստակ հասկանանք, մենք զոհ ենք դառնում PR-ի, թե ոչ։ Ինֆորմացիոն պատերազմը առաջին հերթին ցույց է տալիս ընդհանրապես հիգիենայի խնդիրը։ Հիգիենան երեք իր մակարդակում՝ մարմին, խոսք, միտք։ Ու երբ որ իրենք տենց հիմնականում անընդմեջ ասում են, որ փոխարենը լավ է մարդիկ սովորել են ձեռքեր լվալ, ոչ մի չի վիրավորվում դրանից։ Մենք այդ երկրորդ եւ երրորդ մակարդակի, որոնք շատ ավելի կարեւոր են, որովհետեւ դու կարող ես մարմնի մակարդակում հիգիենա չունենալ։ Ես հիշում եմ հիմա հիշեցի Տիբետում տենց շատ վաղուց ոնց որ իրանց հետ խոսում էին, որ մենք անընդհատ լվացվում, մենք անընդհատ լողանում ենք եւ այլն, ու իրենք ասեցին, որովհետեւ կեղտոտ ենք եւ դրա։ Ու ես հիշում մտածում ասում եմ, լավ, ձեռքերը նայեք, իմ ձեռքը սպիտակ, իսկ ձեր ձեռքը ոչ, որովհետեւ ինքը ես 1000 անգամ լվացվում եմ, դուք ոչ։ Ու այդ ժամանակ հետո տենց տեսակ շատ ցնցող հասկացա, ինչ կեղտերի մասին եմ խոսում։ Ու մտածեցի, որ մենք ընդհանրապես դրան չենք անդրադառնում։ Եթե նույնիսկ անդրադառնում ենք մարմնի հիգիենային, ոզի պարտադրանքի ներքո ԱՀԿ-ի, ապա հույզերի մակարդակի, ու էլ ուր մտքի մակարդակի մենք ընդհանրապես չենք անդրադառնում։ Մեզ համար բնական է, մենք միլիարդ մտքեր ենք ունենում եւ կենտրոնացումը մեզ համար դժվար է։ Դա բնական է դարձել։ Այն ինչ որ մենք ասում ենք, որ մեդիտացիան սկսվում է պարզ կենտրոնացումից, դա մեզ համար տարօրինակ է։ Մենք չենք կարողանում մինիմալ կենտրոնացում ունենալ։ Երբ որ մենք նոր առաջի կուրսում սկսում ենք շնչառական վարժություններ ու մինչև 21 հաշվելը առանց որևէ այլ մտքի, ես չեմ ասում ինչ որ բարդ կենտրոնացում, պարզագույն կենտրոնացումը առանց այլ մտքերի մենք ֆիքսում ենք, որ այդքան խոսքեր են անընդհատ ասոցիատիվ կապեր, այլ, որ մենք չենք կարողանում մեկ բանի վրա կենտրոնանալ, որովհետև բացարձակ մտքի հիգիենան չենք ապահովում եւ մենք չենք ապահովում հույզերի հիգիենան, որովհետև անընդմեջ լցնում ենք ինֆորմացիան։ Մեզ պետք է այդ ինֆորմացիան, մեզ պետք չի, մենք լիքը ժամանակ ենք ծախսում այդ ինֆորմացիայի A լցման, B ինչ որ ձևով արձագանքելու, հուզական մակարդակում, կիսվելու մակարդակում, խոսելու մակարդակում եւ այլն։ Երբեմն ես մտածում եմ, որ մի տեսակ բան է, հա, տենց թեմաների շարան է։ Հիմա խոսում ենք բոլորով ինչի եվրոտեսիլի, հա, եվրոտեսիլի մասին։ Այսինքն քննարկում ենք ով է հաղթել, ով է ոնց երգում եւ այլն։ Ահա, կադրը փոխվեց, խոսում ենք այսինչ վթարների մասին։ Կադրը փոխվեց, խոսում ենք կորոնավիրուսի մասին։ Եվ մենք այդպես ենք խոսում։ Մենք իրոք այդպես ենք սկսում ապրել, մինչև մենք չընկալենք A եւ չխոստովանենք B, մենք չենք գնա առաջ։ Ամենաառաջինը սկսվում է ինքնախոստովանությունից, ոչ թե գալելային ասել, չէ։ Ինքները ձեզ, որ ինչքան աղբ մենք լցնում ենք մեր մեջ, թե հույզերի, թե
մտքի մակարդակ։ Այդ ժամանակ կզգանք, թե ինչքան խեղճ ու կրակ աղբ է այն ձեռքի վրա արկա շատ հաճախ էկոլոգիապես մաքուր կեր։ Այն ոչ էկոլոգիապես մաքուր մտքերի և հույզերի համեմատ։ Սա առաջինն էր, որ շատ կարևոր էր, որ մենք հստակ հասկանանք։ Հետո մտածում եմ, լավ, ենթադրենք ինֆորմացիոն պատերազմ է, ինչու մենք պարտվում ենք պատերազմին։ Ինչու մենք կապ չունի ինչ պատերազմ։ Ընդհանրապես միշտ կապ չունի ինչ պատերազմ է։ Հարցը դա է ամեն մեկի համար, որ ինքը նստի մտածի ինքը մարդկությունը մի կողմ, առանձին Հայաստանը մի կողմ, ինքը, հենց ինքը մարդը ինչու է պարտվում ինֆորմացիոն պատերազմին։ Որովհետև երբ որ մենք աբստրակտ սկսում ենք խոսել աշխարհը այսպես, Հայաստանը այսպես եւ այլն, մենք մեր վրից գցում ենք։ Մենք մտածում ենք, որ մենք այդ ամբողջի մասն ենք, բայց ըստ էության մենք չենք փորձում ինքնավերլուծությամբ զբաղվել։ Բայց երբ որ մենք մտածում ենք, լավ, ինչու ես, ինչ որ ձևով, պարտվում եմ թե չէ։ Անկեղծ հարցնում ենք մեզ եւ տեսնում ենք, եթե մեր կյանքը չի փոխվել, ինչ որ բացի կենցաղային ինչ որ փոքր բաներից, որ կարանտինի ժամանակ ենթադրենք շատերը ավելի քիչ էին դուրս գալիս։ Բացի դրանից, փոխվել է մեր կյանքը թե ոչ։ Սա առաջինը, եթե փոխվել է, ուրեմն պարտվեցինք ինֆորմացիոն պատերազմին։ Սա առաջի այդպիսի ցուցանիշ եւ մի շարք այլ ցուցանիշներ։ Նայում ենք ու մտածում ենք ինչու։ Ես ընդամենը 3 տարի հանեցի, կարող են լինել բազում այլ։ Ոչ մի ձևով չեմ սահմանափակում, որ հենց այս 3 պատճառով մենք պարտվեցինք։ Ոչ։ Այն առանց խորը մտածելու, մի անգամից ինձ մտածում ես, որոնք են առաջի 3 պատճառները, հոպ 3։ Կարող են լինել 10, 20, 30 եւ այդպես շարունակ։ Մեկը ամենա իմ համար ակնառուն դա ամուր ինքի բացակայություն։ Յուրաքանչյուր մարդ ինչ որ հիմք է ունենում, ինչ որ հենարան։ Այն հենարանը, որ կարող են լինել արժեքներ, կարող են լինել ձգտումներ, կարող են լինել ոչ մեկ չի ասում, որ անպայման պիտի լինի, ըստ ուսմունքի իհարկե պիտի լինի դեպի վերև ուղղված։ Լավ, մի վերև ուղղեք, չեք կարողանում, հարց չկա։ Մնացեք ներքևի մակարդակում, բայց գոնե այդ հորիզոնական մակարդակում գորտերի պես չի որ աչքերը հետևն են, դեպի առաջ գնան։ Սովորական ինչ-որ բան։ Եթե այդ հենքը կա, երբ որ դու ունես որոշակի մոտիվացիա, թե դեպի ուր ես դու ընդհանրապես գնում, ուզում ես գնալ, թե ոչ, եւ արդյոք ինչ ես անում դրա համար, այդ ժամանակ ինֆորմացիոն պատերազմը գոնե մի պահ դադար կառնի քո դեմ։ Բայց երբ որ դու չունես այդ հենարանը, երբ որ դու տենց մի տեսակ հոսքով գնում ես, հոսքը փոխվեց, այդ հոսքով ես գնում, հոսքը ընկավ ճահիճը, խրվում ես ճահիճի մեջ, հոսքը ծովի մեջ է, գոռում ես ծովի մասին, ու այդպես, մի տեսակ դու չես էլ հասկանում դու ընդհանրապես որտեղ ես։ Այդ ժամանակ ինֆորմացիոն պատերազմում պարտվելը նույնիսկ ջանք չի նրանց համար, ովքեր այդ պատերազմը սկսում։ Ինձ չի հետաքրքրում, ովքեր են սկսել պատերազմը, սա շատ կարևոր է։ Ժամանակին միգուցե հետաքրքրել, հիմա չի հետ։ Կարելի է վարկածներ ունենալ, բան տենց կարելի է, ինչ-որ բաներ, բայց չի ըստ էության չի հետաքրքրում։ Ով էլ որ սկսի։ Ինձ հետաքրքրում է ինչու ենք մենք պարտվում, ոչ թե ինչու են նրանք հաղթում։ Որովհետև գիտեք ամենավիրավորականը այդ հաղթանակի համար ջանքեր չեն գործադրվել առանձնապես, այնքան հեշտ էր պարտեցնելը, որ առանձնապես ջանքեր էլ չգործադրվեցին։ Եվ սա առաջինն էր, եւ ինձ համար սա ամենակարևորներից է ինչու, որովհետև ուսմունք բառը ուսմունք սանսկրիտով նշանակում է հենց այն, ինչ պահում է։ Ու մենք դրա մասին միլիարդ անգամ խոսում ենք, մենք խոսում ենք ապաստարանների գաղափարի մասին, ես անընդհատ ոնց ուզում ալինի գլուխս ջարդում եմ 3 բարձրագույն գանձ, 3 հիմնական ապաստարանների արտաքին մակարդակը, ներքին մակարդակը, գաղտնի մակարդակը, այդպիսի մակարդակը, բայց ինքը մնում է աբստրակտ, քանի դեռ ինքը մնում է աբստրակտ, ցանկացած պատերազմում մենք ի սկզբանե տանուլ ենք տալու։ Բայց երբ որ ինքը դառնում է այն իրական հենարանը, որից որ դու բռնվում ես, ու ցանկացած իրավիճակում բռնվում ես, քեզ չի կարող հաղթել ոչ մի բան։ Սա է։ Ու մենք ասում ենք, այո, հզոր ես, երբ որ դու ուսմունքի վրա ես հենվում։ Բայց եթե նույնիսկ ոչ, ինչ-որ մի բան, որը հենարան է, ինչ-որ մի բան, որից դու կարող ես խարսխվել ի հակառակ այդ բոլոր քամիների։
Դա կարելի է լինի փոքր սովորական զգացմունք, դա կարելի է լինի, ես չեմ ասում նույնիսկ տենց է մեծ անչափելի սեր, սիրահարվածություն կարա լինի դա։ Դա կարա լինի հավատարմությունը երկրի հանդեպ, դա կարա լինի հայրենասիրությունը, ցանկացած բան, բայց այն ինչ որ իրոք կարող է խարսխել քեզ քամիներին հակառակ։ Դա մեծ ցավ է, երբ որ մարդիկ դա չունեն։ Ու ինձ համար այս ամբողջը չի որ դա ասեր ինչ-որ մի բան, բայց երբ որ մենք դիտարկում ենք աշխարհը, ավելի ինչ-որ բաներ են ցույց տրվում, նույնիսկ այդտեղ տենց ի ցույց դրվում այս ամբողջով։ Եվ երկրորդը տարօրինակ է, բայց մենք դա միշտ գիտենք, այդպես չի որ օй հանկարծակի եկանք դրան, որ մարդիկ խուսափում են, ոչ թե չեն ունենում, սա ուշադիր, ոչ թե չեն ունենում սեփական կարծիք, այլ խուսափում են ունենալ սեփական կարծիք։ Դա հենց խուսափելու առիթ է արդեն բավականին վաղուց այս աշխարհում։ Եվ երբ որ նայում ես, որ ինչու դու ունես այս կարծիքը, եթե այդ պահին մարդուն հարցնեն, արդյոք դու իրոք ես կարծիք ունես, ճնշող մեծամասնությամբ ես վստահ եմ, որ եթե մարդ այդ պահին մտածի, ինքը չի ասի, որ ինքը այդ կարծիքն ունի։ Բայց ինքը չի մտածել, երբ որ ստանձնել է այդ կարծիքը, պարզապես ան ասել է, ինքը վերցրել է։ Այսինքն, երբ որ երրորդը, որի մասին հիմա ասում ենք արդեն վարակը, որի մասին անընդհատ ասում ենք, չար բաները վարակիչ է։ Ոնց որ մենք միշտ ասում ենք, երբ որ քայլում են 10 հոգի ջղայնացած, այս ջղայնությունը այնքան ուժեղ է, որ բոլորը բալկոններից, բաներից սկսում են ջղայնանալ։ Եթե այդ պահին մտածես, որ ես ինչի եմ ջղայնանում, ինչ ես ջղայնանում, բայց առաջի պահին այդ ալիքին դու տրվում ես։ Նույնը գիրքը, երբ որ տենց բոլորը ասում են, օ, սենց բան անենք, մենք բոլորը ասում են, այո, սենց բան անենք, հետ ասում ես, ինչ անենք, դե դա չգիտենք, դա ուժը այդքան էլ հասկանալի չի, բայց առաջի պահը գիրքը ինքը եւս վարակիչ է։ Մենք միշտ ասում ենք, քանի որ 3 հիմնական թույներ են, երկուսը վարակիչ են, վարակիչ է նաև երրորդ թույնը, տգիտությունը։ Բայց ինքը այնքան տեսանելի չէ, որովհետև ինչքան պիտի արդեն վերլուծես, որ հասկանաս քո կարծիքը որ չունես, այդքանի որ վարակված ես, դու չես վերլուծում։ Եվ դրա համար այդ երկրորդը, եթե առանձնացնում ենք վարակից երրորդից, մենք խոսում ենք հենց սեփական ուրույն կարծիք չունենալու մասին։ Թող դա լինի ուրույն կարծիք, բայց դու ասես, որ ուրույն կարծիք ունենալով հանդերձ ես հարգում եմ կանոնները, օրինակ, կամ ունեմ սեփական կարծիք, բայց կասկածում եմ դրանում, որովհետև չունեմ հիմքեր, իսկ այս մարդկանց հանդեպ ունեմ ինչ-որ վստահություն եւ դրա համար մտածում եմ լավ, այդ կարծիքը վերցնեմ որպես հիմնարար, թող այդպես լինի, մենք կհամաձայնվենք, թող լինի օբյեկտիվ վերլուծություն, որում մարդ մտածի, որ ինքը իր կարծիքը հիմնված չէ ինչ-որ բաների վրա, այլ միայն իր կարծիքը, իսկ այս կարծիքները ենթադրենք հիմնված։ Բայց այդպես էլ չի, ընդհանրապես ոչ մի պրոցես ճնշող մեծամասնությամբ տեղի չի ունենում, պարզապես սենց բաժանեցին կարծիք, ու այդպես անընդհատ բաժանում են, նույն ոնց որ սկսեցի տարբեր համերգներից, արվեստից, նկարիչներից, երաժիշտներից, մյուսներից կարծիքը ասվում են, սա տաղանդավոր է, հետո բոլորը մտածում են, չեմ տեսնում տաղանդավոր բան, բայց երևի թե պիտի ասեն տաղանդավոր, թե չկասեն ոչ մի բան չի հասկանում, ու արդեն այդքան ծեծված է այդ մեր թագավորի օրինակը, որ նույնիսկ մի տեսակ լեզուն չի ֆռում այդ նույն օրինակը բերեք, բայց անընդմեջ դա է, ինչքան էլ տարիներ անցնում են, մեկ նույն խեղճ մեր թագավորը մեր կանգնել է, մենք էլ շարունակում ենք զգեստը գովալ։ Սա այսպիսի 3 հիմնական վարկագծերից մեկը, բայց ասում վարկածներից, բայց ասում եմ, կարող են լինել մի շարք այլ։ Կարելի է նստել եւ ամեն մեկի համար ինքը մտածի, իսկ ինչու է ինքը պարտվել ինֆորմացիոն պատերազմում։ Կարելի է նստել, մտածել, լավ թեմա է մտածելու համար, բայց կարելի է ավելի խորը բաների մասին մտածել, այդպես գնում է։ Մի տար շատ կարևոր է, բայց որի մասին խոսելը միգուցե առանձին թեմա է եւ կան մարդիկ այստեղ, ում հետ բարբերաբար այս թեմայով խոսում են, ինքը խնդիր է։ Աշխարհը փոխվում է, ես գիտեմ, որ Արիկն ասիլի մեթոդում է խոսել։ Աշխարհը փոխվում է եւ արհեստական ինտելեկտը շատ ավելի մեծ հնարավորություններ է ունենում։
Մենք խոսում ենք բնական ինտելեկտի մասին եւ փորձում ենք ապացուցել լավ մարդը ինչով է ավել։ Հետո նայում ենք արհեստական կարծիք ունեցող, ինչու տենց դասավորած հույզեր, դասավորած կարծիքներ եւ այլն, ի՞նչն է առավելությունը։ Ըստ էության, եթե դու փորձում ես ինչ-որ մի բան անել, դու փորձում ես հաշվարկ անել, արհեստական ինտելեկտը քեզանից լավ է հաշվարկ անում։ Դու փորձում ես կանխատեսել ինչ-որ բաներ, արհեստական ինտելեկտը քեզանից լավ է։ Ուզում ես հույզեր, ծրագրավորեն հույզեր, այդպես էլ այնքան պրիմիտիվ ծրագրավորված հույզեր են մարդկանց մոտ, որ բան, այն որ սերը դե սիրո մասին չենք մտածում, այս պլյուս մինուս մտցնում ենք, յոլա ենք տանում, այդպես որ դե յոլա տանելը մեր հիմնական կարգախոսներից է դառել, էներգիայի հարցն է։ Միշտ խոսում ենք ի վերջո գալիս ենք էներգիայի հարցին, համակարգը էներգետիկ վամպիր է։ Եթե խոսում ես էներգիայի մասին եւ մտածում ես, որ միակ բանը, որ առանձնացնում է ընդհանրապես շնչող էակին, դա էներգիան է, որ ինքը ունի իր անսահման, ինչու անսահման, որովհետեւ ըստ սահմանման մենք ունենք բուդդայություն, ըստ այդմ մենք ունենք ջեր որ անդին էներգիա։ Մենք կարող ենք դա չզգալ, մենք չենք աշխատում այդ էներգիաների հետ, բայց նախորդ դասերի ժամանակ դրան անդրադարձել ենք հենց մեր էներգիաների պաշարին։ Երբ որ էներգետիկ վամպիր է գալիս եւ աշխատում, եւ երբ որ այդ էներգետիկ վամպիրը դառնում է ամբողջ համակարգը, ներառյալ զանգվածային լրատվական միջոցները, ներառյալ ինտերնետի ինքնին, ներառյալ լիքը այլ բաներ, դու պարզապես դառնում ես այն ինչ որ դեռ ուժե քանի տարի կանա մատրիցան, այդքան տարի ընդամենը բատարեյկա ես դառնում եւ ես չեմ ուզում որ դա տենց ինչ որ հիմա մոդայիկ է վախենալ հերթական բաներից, չէ, բայց գոնե մենք ֆիքսենք որ վամպիրը եւ ֆիքսենք որ մենք ինչ-որ բաներ ենք անում, շատ թեթև ենք ամեն ինչին անում։ Հետո քանի որ մարդկանց համար տենդենց հիմնական կա մտածելու լավ ով է մեղավոր, նորից ինձ բացարձակ չի հուզում ով է մեղավոր։ Չի ոչ միայն ոնց որ սկզբից ասեցի չի հուզում ով է այդ ամբողջը սկսել, չէ նաեւ հետաքրքիր չէ ով է մեղավոր։ Ով որ մեղավոր է պատասխան տալու է թե կարմիկ առումով, թե լավ կլինի, որ դա նաև իրավական տեսանկյունից, մենք էլ ինչ-որ բաների կմասնակցենք, ամեն դեպքում արդիկ պատասխան տալու են։ Բայց ինձ համար այդ ով է մեղավորի մեջ այլ հարց է, որովհետև լավ կարող ես ասել, որ վատ մենեջմենտ է, կարող ես ասել, որ էկոլոգիական աղետները կբերեին դրան, որ եւ այլն, կարող ես ասել, որ ընդհանրապես գերբնակությունը մոլորակի լիքը բաներ կարելի է շարել։ Բայց ինձ համար ամենալուրջ հարցը այս շրջանակներում, այսինքն ով է մեղավոր շրջանակներում, հարցն է, որ ով է հրեշ։ Ով է հրեշ։ Իրոք մենք նստենք մտածենք այդ հրեշը ով է։ Խեղճ կորոնավիրուսը, որը հիվանդություն է, բոլոր հիվանդությունները ծանր են, բոլոր մեկը մեկից ավելի ծանր, բոլոր հիվանդությունները տխուր են, տառապանքը միշտ տխուր է, բայց դա սանսարայի հիմնական որակն է։ Մենք բոլորս կարող ենք հիվանդանալ, վաղ թե ուշ հիվանդանալու ենք, շատ քիչ հավանականությամբ այդպես առողջ կմեռնենք, ըստ երևույթին տարբեր հիվանդություններ կունենանք, սա հիվանդություններից մեկն է, անթիվ հիվանդություններ կան ցավոք սրտի շատ ավելի ծանր հիվանդություններ մեր ժամանակներում, երբ որ ռակի մասին ընդհանրապես արդեն խոսում են որպես հնարավոր լուրջ աղետի, որը տարածվում է կորոնավիրուսի մասին խոսելը որպես ամենահիմնական համաճարակ շատ ավելի տարօրինակ է, բայց ամեն դեպքում լավ վերցնենք որպես նույնիսկ լուրջ հիվանդություն, լուրջ չէ, բայց վերցնենք որպես լուրջ հիվանդություն։ Հիվանդությունն է հրեշ։ Ոնց կարա լինի ինչ-որ մի հատ աբստրակտ բան հրեշ, թե մենք ենք հրեշը, որ ընդհանրապես այդպես սկսեցինք ապրել, որ հեշտությամբ սկսեցինք ընդհանրապես մարդկանցից հեռանալ եւ որևէ կարիքցանքի, ես չեմ ասում կարիքցանքի, խղճահարության նշույլ անգամ չունենալ։ Հիմա մենք արդարացված ենք դրան, մենք հետ ենք քայլում, որովհետեւ այդպես ճիշտ է, այդպես ԱՀԿ-ն է ասել, որ ընդհանրապես մարդկանց պետք չի օգնություն դրսևորել։ Մենք չենք դատապարտում այն բոլոր մարդկանց, ովքեր վախենում են մտնել հիվանդների տուն, որպեսզի օգնեն։ Չենք դատապարտում, մենք համարում ենք, որ դե բնական է մարդիկ վախենում են։ Որովհետև մենք այնքան ենք իջացրել ամբողջի պլանկան, որ երբ որ մարդ չի վախենում, բայց ինքը սովորական դա իր պարտականությունն է։
Բայց մենք համարում ենք, շատ լավն է, շատ հզոր է։ Իսկ երբ որ ավելի ներքևը մենք համարում ենք նորմալ։ Մենք ենք հրեշը։ Այդ հրեշը մենք ենք։ Ու ինչքան նայում եմ, ինչքան մտածում եմ, այնքան ավելի սարսափում եմ։ Պարզապես այդպես չի, որ առաջի անգամ տեսա հրեշն։ Բայց երբ որ մտածում ես, որ մենք Բուդդայի էությամբ օժտված կամ եթե քրիստոնեական տերմիններով ասենք, ոնց որ միշտ ասում ենք, նաև արարված Աստծո կերպարանքով եւ նմանությամբ մենք դարձել ենք հրեշ, որ մի հատ հիվանդության պատճառով ամբողջ հպարտությունը, սովորական մարդկային մինիմալ բաներ կորցրել ենք, ընդհանրապես դրել ենք մի կողմ, էլեմենտար խղճահարության, էլեմենտար փոխօգնության փոխարեն մենք այնց մի տեսակ վերցնում ենք, որ դա նորմալ է, բնական է, կարևոր է փակվել ու տարբեր ձևերով։ Սա շատ ավելի լուրջ մտածելու առիթ է տալիս, քան մնացած ամբողջը։ Բայց ուսմունքի տեսանկյունից մենք մի հատ շատ հետաքրքիր բան ունենք, որը ուսմունքի տեսանկյունից դիտարկում ենք, բայց առօրյա կյանքում ևս մարդիկ շատ հաճախ դա տեսնում են։ Ցանկացած ստրեսային իրավիճակները, ցանկացած։ Հիմա պարզապես ստրեսային իրավիճակ է։ Գոնե այդ ամբողջ մոտեցման հանդերձ, որը այդքան տարածվում դարձավ ստրեսային իրավիճակ։ Ստրեսային իրավիճակները միշտ շատ երկուստեք են աշխատում, շատ կտրուկ, ամբողջը տենց մի տեսակ անդունդ է դառնում մարդկանց միջև, որովհետև թույլերը ավելի են թույլանում, ուժեղները ավելի են ուժեղանում։ Ու ինքը միշտ այդպես է, միշտ այդպես չի, որ այս կորոնավիրուսի միշտ պատմության մեջ որ նայում ենք, նույնիսկ մեր կյանքը որ նայում ենք, ամեն մեկը իր կյանքը որ նայում է, դժվարին իրավիճակում կամ իր ամբողջ վախերը, թուլությունները ավելի են շատացել եւ ինքը ավելի է գլորվել ներքև, կամ իրեն ուժ են տվել եւ ինքը գնացել է առաջ։ Դրա համար մենք շատ հաճախ ասում ենք ուսմունքում մենք ունենք աղոթքներ, հա, որ եթե հնարավոր է օգնիր տարբեր ուժերին խնդրելով, որ եթե հնարավոր է օգնիր, որ առանց խոչընդոտների ուղով գնան, որ խոչընդոտներ, խանգարող հանգամանքներ այդ ամբողջը չլինի, բայց եթե լինի, ուշ տուր, որ հաղթահարեն դրանք։ Քրիստոնեության մեջ նույնն է։ Ամբողջ Գեթսիմանի այգու պատմությունը հենց դա է, որ ոչ մեկ չի նստում, ասում, Աստված ջան, փորձություն, էլի փորձություն, դու մտածում ես, որ լավ կլիներ փորձություն չունենայիր, բայց եթե լինի, որ դու ուժ ունենաս հաղթահարես այն, ոչ թե հանձնվես մի անգամից, ոչ թե ասես, Աստված ջան, խնդրում եմ, փորձություն չուղարկեի, դե որ ուղարկում ես հաջող։ Ու այդպես մենք լավ հաջողներ ասեցինք։ Մինչև այդ չենք խոստովանում, էլի չենք գնում առաջ։ Հիմնական թշնամին մեր ամբողջ այս շրջանի, ոչ միայն այս շրջանի, բայց այս շրջանում առավելագույնս, դա երեսպաշտությունն է։ Ու որտեղ նայում ես երեսպաշտություն։ Ամեն ինչում երեսպաշտություն։ Այս դիմակներ բանի տակ, բերանի տակ դնելը, բայց կարևորը կարգը պահել, կամ մի դիր, կամ դիր։ Պարզապես ոչ հանրամատչելի գրական, բայց շատ անեկդոտներ կան դրա նման, հիմա չենք ուզում պատմել, որ դասը չփոխենք, լունը դասի, այնուամենայնիվ պետք է հնարավորինս շատ մտածել դրա մասին, թե ընդհանրապես լավ երեսպաշտությունը հաղթահարվում է այն ժամանակ, երբ որ դու նստում ես ինքդ քո հետ եւ ասում ես ես այս խնդիրներ ունեմ, այս վախեր ունեմ, այստեղ կարողացա հաղթահարել, այստեղ տանուլ տվեցի, որոշում եմ, որ այլևս փորձելու եմ հաղթահարել դա։ Ու բնական է, որ երբ որ թույլ ես, դու չես ուզում խոստովանել, որ թույլ ես, հետո տեսնում ես, որ չես կարողանում հաղթահարել այդ փորձությունը ու ավելի ես ներքև ընկնում։ Ու մի տեսակ հանձնվում ես մտքից, որ դու թույլ ես։ Հակառակ դրան, երբ որ դու ուժեղ ես, դու մտածում ես, որ պիտի ավելի ուժ հավաքես, որպեսզի դա անցնես։ Երկուսն էլ բնական է, բայց բնականը մեզ չի արդարացնում։ Մեզ չեն արդարացնում բնական տարրերը։ Լիքը բաներ բնական են։ Վախենալը ևս բնական է, նապաստակները վախենում են, փախնում են, բնական է, ոչ մեկ չի ասում, որ լավ չի։ Մեր մոտեցման հարց։ Մոտեցման եւ ընտրության մենք ով ենք։ Բայց քանի որ մենք պայմանավորվեցինք, որ այսօր պրակտիկ խորհուրդներ ենք տալու, ես ևս մի բան կասեմ ու կանցնենք պրակտիկ խորհուրդներին։
մտածում լավ ամենամեծ խորհուրդը պրակտիկ։ Չնայած շատերի համար ինքը կարող է ընկալվի ոչ պրակտիկ։ Իսկ ամենապրակտիկն է մարդ մնալն է։ Ինչքան մտածում եմ իրոք մարդ մնաս։ Այդպես ապրես մենք վաղ թե ուշ մահանալը։ Ոչ մեկս այս կյանքում, այս մարմնում չի մնալ։ Մարդկությունը անցողիկ է։ Մեր մարմինները անցողիկ են եւս։ Բայց եթե նույնիսկ դա քո վերջի օրերն են, նույնիսկ եթե պիտի վարակվես, չգիտեմ ինչով, հերթական տարբեր հիվանդությունները, ոնց ես դու ապրում։ Մնում ես դու մարդ, թե դու հանձնվում ես, ասում ես, այստեղ մարդ էի, կխնդրեմ այստեղ տեղը սպահեք, հիմա մի քիչ մարդ չլինեմ, հետո նորից վերադառնանք այդ տեղին։ Անհնար է այդպես։ Ու մենք ենք ընտրում։ Ու դա իրոք այդպես է։ Մի տեսակ իրոք մեզ թվում է, որ մեզ կարող են ճնշել, մեզ կարող են, ինչ ասես, օրենքով սահմանված կարգով եւ ոչ օրենքով սահմանված կարգով, որովհետեւ մի շարք բաներ որ տեղի են ունենում, բացարձակ օրենքով սահմանված չեն։ Մեզ կարող են փորձել ճնշել, մենք տեսնում ենք, որ շատ ավելի վատ ռեժիմների է գնում այս ամբողջը, այս process-ը։ Ու այդ ամբողջը հնարավոր է, ցավոք սրտի, իրավունքների տեսանկյունից բոլորին կարող են ճնշել այլ ֆիզիկական մակարդակներում եւ այլն, բայց ոչ մեկ մեզ չի կարող պարտադրել ոնց մտածել։ Ոչ մեկ։ Եվ ոչ մեկ չի կարող պարտադրել ոնց զգալ։ Մեզ կարող են պարտադրել ինչ-որ բաներ ֆիզիկական մակարդակում։ Դա էլ լավ կլինի, որ կարողանանք այնքան ուժ գտնենք, որ դրան հակադրվենք, բայց եթե գոնե ոչ մեկ ոչ մի ձևով չի կարող պարտադրել այլ հույզեր ունենալը եւ կամ այլ մտքեր ունենալը։ Փորձում են, չեմ ասում չէ։ Բայց մենք ենք ընտրում, հանձնվում ենք թե չէ։ Սա ամենահիմնական խորհուրդն է։ Ինչ վերաբերում է ավելի պարզ, ապա այդպես հերթով գնանք մի հետաքրքիր բան։ Տիբետական բժշկությունը տարբերվում է չինական բժշկությունից, չնայած իհարկե տիբետական բժշկությունը հայտնի է դրանով, որ ինքը եւ իր ավանդական բժշկությունը վերցրեց, եւ վերցրեց аюրվեդան, եւ վերցրեց չինական բժշկությունը, եւ այդ երեքի կոնգլոմերատը սարքեց ու դարձավ այն, ինչ որ այսօր հայտնի է որպես տիբետյան բժշկություն, իր ամբողջ զորությամբ հանդերձ։ Չինական բժշկության մեջ կա մի հատ դասական շատ հաճախ տարբեր գրքերում հաստատ ովքեր որ ինչ որ բաներ ընթերցել են, հանդիպել են, այդպիսի աստղ է 5 հիմնական գնդիկներով եւ այդ փոխկապակցվածությունը տարերքների, մարդու հիմնական օրգանների, գույների, այդ ամբողջի 5-ի, ամբողջ այդ 5 թևանի աստղ, որը որ արտահայտում է մեր մարմինը, մեր կապը հույզերի հետ, կապը մտքերի հետ, այդ ամբողջը։ Շատ հետաքրքիր բան, որ չինական տարերքների բաշխումը տարբերվում է արևմտյան բաշխումից եւ այն, որ մենք չինական գարասկոպով ենք առաջնորդվում, գոնե այդ ձևով մի քիչ գիտենք, հա, որ մետաղը կա ու հիմա մենք ապրում ենք մետաղի մկանտարում։ Հետաքրքիր է, որ մետաղը կապված է հենց թոքերի հետ եւ երկու հիմնական հույզեր, որոնք որ կապված են մետաղի եւ ըստ այդմ թոքերի հետ, երկու հիմնական դրական որպես խիզախությունն է եւ բացասական որպես ճնշվածություն։ Ու այնքան դասական, մի տեսակ ես շատ ցնցված եմ, այսօր նորից տենց երբ որ դասի մասին մտածում էի, որ մենք մետաղի մկանտար ունենք, բոլորը ճնշված, հաղթահարում ենք միայն եթե կարող ենք խիզախությամբ եւ թոքերը դրա համար այդպես թուլացած։ Սրա մասին մտածելը արդեն իսկ օգտակար է, արդեն իսկ պրակտիկ խորհուրդ է, որ պետք է խիզախություն գտնել։ Միգուցե ինչ-որ շատ խորը տեղերում, բայց այդ խիզախությունը կա, եւ ինչպես մեր սիրելի Տոլկինն էր ասում, երբեմն այնքան խորը տեղերում է թաքնված խիզախությունը, որ դու չգիտես, երբեմն քեզ թվում է, որ դու չունես ընդհանրապես խիզախություն։ Բայց պահի տակ որ sense նայում ես քո մեջ մի քիչ գտնում ես, որ ծիլեր կան, աճացնում ես եւ դառնում ես խիզախ։ Այսպես հիմա փորձենք արդեն այլ բաներին, մեկը որ շատ չինացիներն էլ հիմա հայտարարում էին դրա մասին,
կատնամթերքը եւ առաջին հերթին կաթ։ Կաթը այն պարագայում, որ կան վիրուսներ, որոնց ժամանակ կաթը հակառակը կարա վնասի, օրինակ ռոտավիրուսը։ Բայց կորոնավիրուսի համար կաթը կարա շատ ուժեղ հակակշիռ լինի։ Ուստի մարդկանց խորհուրդ ենք տալիս կաթ շատ խմել։ Հիմա տաքը միգուցե ավելի դժվար կլինի, որովհետև շոկ է եւ այլն, բայց ցանկացած վիճակում։ Կար տենց հին ժամանակներում ասիական թեյեր, Տիբետում էլ են խմում, Հնդկաստանում էլ են խմում։ Ինքը սև թեյ է կաթով, բայց կամ կանաչ թեյ, բայց խփած բլենդերով եւ բիբարով, կծու բիբարով, եւ տենց մի քիչ քաղցր։ Հիմա շոկ է, միգուցե դա դժվար լինի, բայց ամեն դեպքում, եթե մի քիչ ավելի ցուրտ տարածքներում են ապրում Հայաստանի կամ երեկոյան ուշ, կարելի է փորձել, եթե ոչ, պարզապես կաթ, ինչքան հնարավոր է կաթ։ Ով որ գոնե խնդիր չունի կաթի։ Սա մեկ։ Երկրորդը տիբետյան բժշկությունը շատ հզոր խոտաբույսեր ունի եւ չինացիները, երբ որ կարողացան շատ շուտ հաղթահարել կորոնավիրուսը, իրենք ասում էին, հենց այդպես հայտարարում էին, որ մենք կարողացանք հաղթել ժողովրդական բժշկության շնորհիվ։ 92%-ներ։ Ես նայում եմ 92%-ը հենց ավանդական բժշկության շնորհիվ կամ հիմա ասում են ոչ ավանդական, բայց ըստ էության ավանդական։ Դրա մասին մտածելը իհարկե դժվար է, որովհետև կա այդպես դասական օրենք, որ իհարկե աշխատելու է դա որպես դեղորայք, սակայն մենք նաև այլ լանդշաֆտի հետ ենք կապված եւ ըստ այդմ մեզ համար ավելի հեշտ են, ավելի մաչելի են եւ ավելի հեշտ յուրացվող են հենց մեր խոտաբույսերը։ Մեր խոտաբույսերից շատ ուժեղ դա խնկածաղիկն է եւ լորենի։ Ինչքան հնարավոր է շատ թեյեր, խնկածաղիկ, լորենի։ Սա երկրորդ խորհուրդ։ Երրորդը սնունդը։ Տիբետյան բժշկությունը դիտարկում է միշտ թոքերի, կոկորտի, այդ ամբողջ հիվանդությունների ճնշման սնունդ, քաղցր սնունդը։ Ինչքան էլ դա տարօրինակ չէ, որովհետև հազվագյուտ է, որ քաղցր սնունդը խորհուրդ են տալիս։ Այլ բան, որ տիբետյան բժշկությունը շատ բան է տենց քաղցր սնունդը դա մեր այն քաղցրերը չեն, որովհետև իրենք չունեն այն լիքը տարբեր կրեմեր, չգիտեմ, շոկոլադների, ընդհանրապես չունեն, մաքսիմում են այն բանը, որը կոչվում տենց շաքարի նման, բայց տենց բանը, խեժի նման շաքար է։ Կարագը քաղցր համերից է, ով որ կուսակերչի միսը քաղցր համերից է համարվում։ Այդ ամբողջը կարագ եւ այլն օգտակար է։ Ես հասկանում եմ կարանտինի ժամանակ այդպես է լիքը մարդ քաշի հետ խնդիր ունեցավ, բայց համենայն դեպս կարագը կարող է ահագին օգնել, կարագ յուղ, բայց այդպես բնական, ոչ արհեստական եսի միջեր, ոչ պալմայի մնացած ամբողջը կարող են շատ օգտակար լինել եւ պարզ քաղցր համեր եւ կծու, բայց կծուն օրինակ Տիբետում հենց շոկ եղանակներին այլևս կծուն հանում են։ Հիմա շոկ է, միգուցե ավելի դժվար է, բայց պիտի կշռենք հասկանանք, էլի որն է ավելի կարևոր, եթե մի քիչ արդեն վախը պակասի ամեն դեպքում քաղցր եւ կծու համեր։ Եվ հիմա վարժություններ, վիտամին C, D-ն այդ բոլորը ասում են, առանձնապես նոր խորհուրդ չի լինի, բայց ամեն դեպքում հնչեցնենք, եթե պրակտիկ խորհուրդներ ենք ասում, վիտամին C եւ D։ Ընդհանրապես մենք խոսում ենք, որ շատ տարօրինակ է, որ մինիմալ անդրադարձ եղավ, ինչը պետք է անել։ Բացի ձեռքերը լվալուց։ Մինիմալ, այսինքն մի տեսակ անընդմեջ ասում են, թե ինչքան քիչ մահճակալ ունենք հիվանդանոցներում, ինչքան շատ վատ է վիճակը, էլ ավելի վատ է վիճակը, ժողովուրդ вообще վատ է վիճակը, բայց ոչ մեկ չի ասում լավ, իսկ ինչ կարելի է անել։ Ու այն թվում, այն բարեկամ հսկայական տարբեր խորհուրդներ կարելի է տալ եւ ինձանից շատ ավելի լավ խորհուրդներ տվողներ հաստատ կլինի։ Մենք վերցնում ենք տենց պարզագույնը, մյուս հիմնականը, բայց առանցքայինը դա շնչառական վարժություններ։ Հիմա ցույց եմ տալու շնչառական վարժություններ, մեր հիմնական խումբը գիտի այդ շնչառական վարժությունները, ինչքան հնարավոր է շատ անում ենք այդ շնչառական վարժությունները։ Հիմա ավելի շատ։ Բայց շնչառական վարժությունների համար առաջին նախապայմանը մաքուր օդ շատ շնչելը։
Ոչ թե պատուհաններ փակել են, որպեսզի կորոնավիրուսը չմտնի պատուհանից։ Աբսուրդ է, հասնում է, ես հիշում եմ պատում ենք, որ պատուհաններին դիմակներով են նայում, էլի որ փողոցով քայլում ենք, լավ փողոցով քայլում ենք, ենթադրենք պարտադրված 10,000 դրամի դարդին, բայց մնացած առումով ոնց կարող ես դու չշնչել մաքուր օդ ու չենթադրել, որ դա հակառակը կարող է վնասել։ Սկվազնյակներից կարելի է վախենալ, լավ վախենում եք, բացեք սկվազնյակ արիք, դուք պաղկվեք ոչ սկվազնյակի տեղում, բայց ինչքան հնարավոր է շատ օդափոխել տարածք, ինչքան հնարավոր է շատ մաքուր օդ շնչել, ինչքան հնարավոր է շատ հազվագյուտ մնացած Երևանում այգիներ գնալ քաղաքից դուրս ընտանիքի անդամների հետ, դիմակներով կամ առանց դիմակի, բայց դուրս գալ քաղաքից եւ շնչել մաքուր օդ։ Այդպես է առաջին նախապայման է, այսինքն պարզ խորհուրդը A. շնչել, եթե մինչև որ մենք անցնենք շնչարական վարժությունների, մենք պիտի հիշենք շնչելու անհրաժեշտության մասին։ Երկրորդ հիմնական գաղափարը շնչարական վարժությունների հետ, դա ավելի շատ արտաշնչել, քան ներշնչելը։ Ըստ ուսմունքի մենք էգոիզմով առաջնորդվելով ենք ավելի շատ ներշնչում, քան արտաշնչում։ Երբ որ միջինով հետևում ենք մեզ, մենք իրոք սկսում ենք տեսնել, որ մենք մի քիչ ավելի շատ ենք փորձում միշտ ներշնչել, քան արտաշնչել։ Ծավալը մի տեսակ ավելի շատ։ Դրանից բարձր որ լրվող լիքը օդ է։ Ինչքան հնարավոր է շատ արտաշնչում ենք։ Նստած ենք տանը եւ արտաշնչում ենք։ Ոչ թե հոգոց ենք քանում, դարդը արտահայտելով, այլ պարզապես արտաշնչում ենք։ Սրտանց, գիտակցված եւ հնարավորինս շատ։ Եվ հիմա մեր հիմնական շնչառական վարժությունը եւ մի վարժություն մենք խնդրենք մեր հիմնական աշակերտներից մեկից դա, ուրեմն շատ օգտակար է խփել կրծքավանդակի։ Այսպես վերցնում եք բռունցքներով, շատ ուժեղ չէ, որ վնասի կրծքավանդակը, հետո ասեք նայել էի դաս, ցավոք սրտի ուժը շատ էր։ Այսպես պարզապես այդպես, որ հնարավորինս վիբրացիա լեզկանք ներսում, այսպես խփում ենք։ Լավ է, եթե մի քիչ էլ հետևնել, բայց կարող է ձեռքերը չհասնեն, գերիկամներին խփեք, այն դեպքում դա իհարկե չի լինի տիբետի վարժությունը, բայց հնարավորինս որտեղ որ հասնում է։ Կարող է խնդրել հետևից։ Կամ ուրիշին խնդրել, բայց դա էլ արդեն հարց է հարաբերությունների, հիմա մարդիկ բավական հոգնել են իրարից, կարանտինի ժամանակ կարող ամբողջ։ Այսպես հնարավորինս խփում եք եւ հետևը եւ այսպես։ Ինչքան հնարավոր է, ինձ թվում է, որ երբ որ մարդ կենտրոնացած ինքը զգում է, որտեղ պիտի խփի։ Տեսակ տենց շատ հաճելի պրոցես է, որովհետեւ ինչ որ ձեւով եկես զգում ես, որ շունչը սկսեց ավելի լավ գնալ։ Ոստի հնարավորինս այդպես։ Ոստիկանները մոտենում են, խփում եք։ Էլին եղավ մարմնամարզություն, այսպես շատ ավելի հետաքրքիր։ Եվ հիմա տենց դասական վարժություն է, ամեն օրը 3 անգամ հիմնական խորհուրդ տրվող վարժություն։ 3 անգամ կտրուկ արտաշնչել, հետո 3 անգամ իրար վրա օդը ներշնչել, մենք ասում ենք ոնց որ աղվեսը հոտոտում է ճուբան, այդպես խորը ներշնչել 3 անգամ իրար վրա չընդհատելով եւ 3 անգամ խորը իրար վրա արտաշնչել, որից հետո խորը ամբողջ մարմնով ներշնչել, խորը ամբողջ մարմնով արտաշնչել, փորձելով մի քիչ ավելի երկար արտաշնչել, քան ներշնչել։ Ու այսպես էլի 3 անգամ։ Հիմա ցույց ենք տալիս։ Եթե դրանից սկսում եք հազալ, չեք ահազանգում կորոնավիրուսի կենտրոն, որովհետև ընդամենը ինչ-որ բաներ թոքերը սկսեցին մաքրվել։ Հազալը բնական է, չհազալը բնական է ևս։ Մենք լիքը հույզերի մակարդակի անգամ լրվածություններ ենք ունենում թոքերում։ Եթե այդ պահին հազում եք, ոչ մի տխուր բան դա չի նշանակում։ Ինչ-որ բաներ խոսում 10 վայրկյանից ավելի շնչել, արտաշնչել, չգիտեմ, ոչ մի բանի վրա ուշադրություն դարձեք, հանգիստ շնչում, արտաշնչում եք, ավելի լավ եք շնչում, արտաշնչում աստիճանաբար։
լրիվ բուժվում եք։ Սա արեցիք, հետո այդպես նորից լավ է դա մաքուր օդին, ոչ թե կողքը եփող խաշնամային կաստրուլայի կողքին օրենով ասեք ինչ լավ չներշնչեց։ Առնվազն այս գեղեցիկ այգի մի քիչ դեռ կան Երևանում այգիներ այդպես լավ խորը փորձում եք։ Հետո 3 անգամ իրար վրա էլի արտաշնչում եք քթով։ Փորձեք վերջի գոնե արտաշունչը, փորձեք 3-ից բավականին լավ արտաշնչել, բայց վերջինը այդպես որ ինքը լրիվ որ ձեզ թվա, որ խորը կպավ ողնաշարի։ Ոչ նիհար լինելու բարեկայում դա այնքան էլ հեշտ չէ, բայց ամենայն դեպս ձգտում եք, այդպես լավ արտաշնչեք։ Մենք ասում ենք պարկի դատարկման նման, որ մենք պարկ ենք, ու սենց մի տեսակ, որ պարկը զգաք, որ լրիվ դատարկվեց, լրիվ արտաշնչեցիք։ Եվ հետո արդեն հանգիստ խորը ներշնչում եք, խորը արտաշնչում եք։ Ներշնչում եք քթով, արտաշնչել լավավոր քթով, բայց ոնց ուզում։ Այս երկրորդը այդքան կարևոր չի, բայց այնքան խորը, որ ձեզ թվա, որ ընդհանրապես տրակելու եք հիմա։ Ու արտաշնչեք եւս այնքան, որ ձեզ թվա, որ լրիվ դատարկեք։ Երեք անգամ։ Սա այսպիսի հիմնական շնչառական վարժություններ եւ ֆիզիկական վարժություններ։ Ֆիզիկական վարժությունները ընդհանրապես ով որ վարժություն ուզում է անել, թող անի։ Կարևորը արվի ֆիզիկական վարժություն։ Կա երկու հիմնականը, որը որ առանցքային է համարվում, մեկ մարմին թափ տալը, որի մասին մենք միշտ խոսում ենք, մեկը ուղղահայաց մարմին թափ տալը, մեկը հորիզոնական մարմին թափ տալը։ Հորիզոնական մարմին թափ տալը շատ հաճախ կենդանիների մոտ նկատել եք եւ շները, կապումերը եւ այլն, այդպես հորիզոնական եւ ուղղահայաց այդպես, բայց կանգնած ամբողջ հնարավորություն։ Օրը մի քանի անգամ, ոչ թե այդ պահին շատ, չէ, այդ պահին քիչ, բայց օրը մի քանի անգամ։ Սա շատ կարևոր է, ինքը ապահովում է էներգիայի ոսկը։ Արդյունքում, երբ որ ինչ-որ միտեղ լրվում է, թեկուզ առողջական առումով այլևս հանգարելով, ինքը սկսում է ավելի լավ եկեք էներգիայի շրջանառության մասին որպեսզի չէ, արյան շրջանառությունը լավանում է, օդի շրջանառությունը լավանում է, էներգիան դրեցինք մի կողմ։ Այսպես, եւ երկրորդ հիմնական վարժությունը դա երկրպագությունն է, որը որ քրիստոնեական եկեղեցում հայտնի է որպես հենց երկրպագություն, իսկ Տիբետում ինքը ամեն օր արտահայտվող, բոլոր տեղերում նկատվող հիմնական տարրն է, որ իհարկե որպես վարժություն չեն դիտարկում, որովհետև ինքը հոգևոր խոնարհման արտահայտում է, բայց ինքը նաև շատ հզոր ֆիզիկական վարժություն է։ Տիբետում չաձե են ասում եւ մենք հենց երկրպագություն որպես եւ երբ որ եկեղեցիներում ասում ենք երկրպագանենք, չգիտես ինչու տենց մաքսիմում մի թեթև կպնում ենք հողին, բայց այդ ամբողջ մարմնով կպնել հողին, զգալ հողի զորությունը, գնալ դեպի երկինք ու զգալ այդ ամբողջի փոխկապակցվածությունը ու նաև կարողանալ խոնարհվել, շատ հզոր ազդեցություն է թողնում հենց մեր էներգետիկ մարմնի վրա։ Իսկ եթե մկանային աշխատանքի առումով դիտարկենք, ապա ինքը ամենահզոր վարժություններից է, որովհետև տարբեր վարժությունների ժամանակ մկանների տարբեր խմբերն են աշխատում, այս վարժությունը ըստ ժամանակակից ուսումնասիրությունների ոչ տիբետական իհարկե ամենաշատ աշխատացնող, ամենաշատ մկաններ աշխատեցնող վարժություն։ Եվ որպես ավարտ եւս մի բան, որը շատ կարևոր է, վախը, տագնապը եւ այլ նման զգացողությունները խանգարում են նորմալ շնչելու։ Բնականաբար, այտենց արդեն չենք խոսում ուսմունքի տեսանկյունից, խոսում ենք սովորական հոգեսոմատիկ
մակարդակից եւ պարզ է, որ երբ որ դու վախեցած ես, դու շատ ավելի դժվարությամբ ես շնչում, եւ որ տագնապած ես կամ երբ որ դու ընկճված ես, երբ որ ընկճված ես ավելի քիչ ես շնչում, արտաշնչում, երբ որ սարսափած ես, պարզապես չես կարողանում շնչել, եւ դրա համար երբ որ գոնե մեկը ինչ որ սիմպտոմներ է ունենում եւ այլն, այդ սարսափն է, որ հիմնականում ել ավելի վատ վիճակի է հասցնում հիվանդ։ Դրա համար հնարավորինս փորձեք ձերբազատվել տագնապից, իսկ լավագույն բաղադրատոմսը թարգեք նայել լուրերի հոսքը, բաց թողեք լուրերը, անջատեք հեռուստացույցը, մի մտեք ինտերնետի այն տեղերը, որտեղ հնարավոր է հանդիպել վիճակագրությունը, այլ բաների, նայում եք համակարգիչը, լավ գրքեր կարդացեք, լավ լուրեր նայեք, բարի չեք սիրում կարդալ, բարի կինոներ նայեք, ցանկացած լիքը լավ բան կա աշխարհում, լիքը, հիմա էլ հսկայական թվով լավ հետաքրքիր գեղեցիկ բաներ են տեղի ունենում, բաց եք թողնում, կողքը մեկը ասում եք, ոչ, ես պահպանում եմ, այն ամենասկզբից ինչ որ ասեցի, իմ մտքի, հույզերի հիգիենան, բաց թողեք, դժվար է պահպանել հիգիենան, երբ որ շրջում են փողոցներով եւ անընդհատ մեջ հայտարարում են, հումորով վերաբերվեք դրան, հումորով, աշխատավարձը մի քիչ կարող է շատացնել, մարդիկ տուն են բահում եւ այլն, մի տարբեր բաներ են, ձայնը ի վերջո ոչ շատ գեշ, կարելի է հնչեցնել, հումորով եք փորձում վերաբերվել, որպեսզի շատ չկանգնեք տարածման վրա, մնացած ամբողջը զերծ մնացեք դրանից, դա վարակ է հատուկ տարածվող, բաց եք թողնում եւ հանգիստ ապրում եք, դա չի նշանակում, որ դուք բաց եք թողնում մտքերը բոլոր հիվանդների մասին, հակառակը, եւ այստեղից անցնում ենք ամենակարևոր կետին, որի մասին միշտ փորձում ենք խոսել, հավատը, ես զարմանում եմ, ոնց կարող են մարդիկ հավատալ, որ մի կտոր կարա իրանց փրկի, բայց հավատը չի կարող, դա էլ է հավատ, չէ, որ դու հավատում ես, որ ես կտոր թուղթ, չգիտեմ նույնիսկ ինչա, մարլյան կարող է քեզ փրկել, բայց դու չես հավատում, որ քո աղոթքը կարող է փրկել, դա ապշեցուցիչ է առավելագույնս մեր երկրում, որովհետև տարօրինակ է, երբ որ երկիրը, որը առաջինը աշխարհում ընդունեց քրիստոնեությունը որպես պետական կրոն, բացարձակ հավատ այս պարագայում չի դրսևորում եւ չի դրսևորում։ Եվ ինչքան հնարավոր է շատ, որ մենք աղոթում ենք բոլորի համար, աղոթում ենք մերձավորների համար եւ աղոթում ենք նաեւ մեզ համար, որ հիվանդները առողջանան, առողջները չհիվանդանան։ Եվ այդպես, որ մենք փորձենք կարողանալ ճիշտ ապրել։ Սա ամեն օր հնարավորինս պիտի լինի աղոթք։ Օրինակ, մանավանդ հիմա որ հնչում է հայտարարությունը, ես մի բան եմ հիշում շատ տարիներ առաջ, ես Տիբետում էի եւ Տիբետում երկրաշարժ էր, այսինքն ամեն օր երկրաշարժ էր, ոչ թե ինքը մեկ երկրաշարժ էր, ինքը անընդմեջ երկրաշարժ։ Ու այդպես վախենալու էր բավականին, որովհետև մենք սարերում էինք եւ այդպես մեկ է սկսվում էր ու հողը սկսում էր բացվել, ու բավականին վախենալու, այդպես մի քանի օր էր տևում։ Լամաները առաջի օրը հենց մշակել էին աղոթք թղթիկով եւ բոլոր տեղերում այդ աղոթքը հնչում էր, բոլորը, վանականները քայլում են, սովորական վանականները քայլում են փողոցով այդ աղոթքը ասելով, սովորական մարդիկ քայլում են փողոցով այդ աղոթքը ասելով եւ բոլոր տեղերում այդ աղոթքը բաժանում էին մարդկանց։ Շատ փոքրիկ աղոթք էր, որ բոլորը այդ աղոթքը կարդան։ Եվ դա այնքան հիանալի էր, ես հիշում, ես պարզապես ցնցված եմ, դա լիքը տարի առաջ էր ու միգուցե շատ բաներ չի էլ հասկանում այդ ժամանակ, բայց դա այնքան դենց մեծ բան սովորեցրեց ինձ, թե դու ինչպես ես առաջնորդվում։ Հնարավոր է, որ դու մահանաս, հնարավոր է, որ երկրաշարժերի այդ ժամանակ հնարավոր է, որ դու մահանաս, հիմա էլ են անընդմեջ լիքը արհավիրքներ տեղի ունենում, բայց երբ որ դու այդպես ես փորձում հաղթահարել չարիքը, դու արդեն իսկ հաղթած ես։ Հնարավոր է, որ հիվանդանաս, հնարավոր է, որ անգամ մահանաս, բայց դու հաղթած ես, որովհետև հավատով ես առաջ գնում։ Եվ սա կարևոր տարիներից է, որ չեմ հասկանում երբ կորցրեցին, չեմ հասկանում ինչու ենք շարունակում կորցնել, այստեղ ամենամեծ կոչն է, փորձում ենք հավատալ և փորձում ենք աղոթել։ Այսքանը ավարտեցինք մեր դասը։